Պարոն Սաղաթելյան, դուք խոսեցիք, որ իշխանությունները դիմել են Եվրոպային ուղիղ միջամտելու համար մեր երկրի ներքին գործընթացներին, այս պարագայում սպասվելիք խորհրդարանական ընտրություններին։ Ինչ եք կարծում, արդյոք այդ միջամտությունը կլինի եւ որքանով է ընդդիմությունը դրան պատրաստ։ Տեսեք, այն սցենարների մասին, այո, այն սցենարների մասին, որ խոսում են, դա ուղիղ միջամտություն է, դա ընտրությունները ազատ, արդար, թափանցիկ կազմակերպելու մասին չէ, այլ ընտրություններին մասնակցող մի շարք ուժերի հնարավորությունները սահմանափակելու, որտեղ այդ օրինակները, որ բերում են կոնկրետ երկրներով, այդ երկրներում դա տեղի ունեցել։ Սա իրոք շատ խորը մտահոգության տեղիք է տալիս եւ մենք հիմիկվանից պետք է նաեւ բարձրացնում ենք միջազգային տարբեր ամբիոններում այս վտանգի մասին, եւ սա ամենախայտառակ սցենարն է, որ կարող է տեղի ունենալ, եւ Հայաստանում իշխանության ձևավորման սուբյեկտը հայ ժողովուրդն է եւ հայ մարդը։ Որևէ արտաքին միջամտություն, նորից եմ ասում, որևէ կողմից մեր համար անընդունելի է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ձևավորի Հայաստանի իշխանությունը, այլ ոչ թե թուրք-ադրբեջանական ազդեցության, արևմուտքի կամ թեկուզ ռուսական կամ թեկուզ մեկ այլ։ Հետևաբար ցանկացած արտաքին միջամտություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու իշխանությունը ձևավորելու սկզբունքի վրա մեր համար անընդունելի է եւ ընդդիմադիր դաշտ այս ուղղությամբ եւս պետք է հանդես գալ։ Այդ մասին մենք հրապարակային հայտարարություններ արել ենք, անելու ենք եւ միջազգային տարբեր ամբիոններից այս հարցը բարձրացնելու ենք։ Եթե խոսքը ոչ թե թափանցիկ ընտրություններ կազմակերպելու մեխանիզմի, այլ այդ նպատակով իրականում տարբեր ուժերի մասնակցությունը սահմանափակելու մասին է խոսքը, դա մեր համար անընդունելի է։ Տեսեք, իրականության մեջ այս վտանգը կա եւ սա ռեալ վտանգ է, հաշվի առնելով այս իշխանությունների այսօրվա ձեռագիրը, այն ռեպրեսիաները, այն ամեն ինչը, ինչ որ անում են։ Մի քանի հավանական սցենար կա եւ այդ տարբերակները այսօր ընդդիմադիր դաշտի ուժերի հետ մենք քննարկում ենք։ Այո, եթե իշխանությունը գնա այդ տարբերակով, դրան համարժեք եւ համապատասխան քայլեր պետք է անի ընդդիմությունը եւ դա անխուսափելի է։ Ու այդ տարբերակները այսօր քննարկվում են։